Բարև, այսօր ուզում եմ խոսել այս արտահոսքի հետ կապված ադրբեջանական հակերների կողմից հայաստանցի կորոնավիրուսով հիվանդների, տվյալների։ Առաջինը ինչ տվյալներ են այնտեղ, մարդկանց անուններն են, ծննդյան թվերը, հասցեները, հեռախոսի համարները, անձնագրային, ուրեմն անձնագրի սերիան, ում հետ է շփվել հիվանդներից։ Ոնց է սա եղել, դժվար է ասել, ամենայն հավանականությամբ սա ինչ-որ մեկի էլեկտրոնային փոստից են գողացել հակերներ, այսինքն համակարգ չեն կոտրել, բայց այդ նշանակում է, որ ինչ-որ տարբեր մարդիկ այս տվյալները իրար ուղարկում են եւ այլն, այսինքն ավելովա համակարգ կոտրեն, գոնե իմանանք որտեղից է արտահոսքը, կատակ եմ անում, լավ չի համակարգը, բայց դա նշանակում է, որ անվերահսկելի մարդիկ ինչ-որ mail-ով կամ mail-ով հայերեն ասած իրար են ուղարկում եւ այլն, արդեն չգիտես թե ինչքան մարդու մոտ կա այս տվյալները։ Սա ոչ միայն ադրբեջանական հակերների տեսանկյունից է, բայց հաստատ ինչ-որ մարդիկ տանում են տուն, նայում են եւ այլն, շատ փնթի վիճակ է։ Ինչ վտանգներ սա ունի, ես հարցը շատեր է տալիս, հա հետո ինչ հարց են ասել են եւ այլն եւ այլն։ Նայեք, առաջին խնդիրը դա ընդհանուր առմամբ բժշկական գաղտնիքի հետ կապված է։ Մարդկանց հիվանդ լինելը շատերը գրում են Facebook-ում, բան ցավո կորոնավիրուսը իմ մեր կողքով էլ չանցավ եւ այլն եւ այլն, բայց այդ մարդը գիտակցաբար է գրում։ Կան մարդիկ, որ չեն ուզում, որպեսզի բոլորին հայտնի լինի։ Եվ կան մարդիկ, որոնք կորոնավիրուսի հանդեպ շատ տարօրինակ մոտեցումներ ունեն։ Կա մի ծայրահեղություն, որ համարում են, որ ես ինչ-որ գրիպ է, հասարակ, դու ես իմ հարբուխ է, կամ հորինած է Բիլ Գեյթսն է եւ այլն, այդ մի ծայրահեղությունը։ Մյուս ծայրահեղությունը այն է, որ մարդիկ համարում են, որ սա ինչ-որ ժանտախտի պես մի բան է, ալ մի հատ էլ սեռական միջոցով է մատվարակվել, ու այդ մարդիկ վտանգավոր են եւ այլն, հիշացնեմ, որ մարզերից մեկում տենց կորոնավիրուսով հիվանդների տան հետ վանդալիզմի դեպքեր եղել, հա, դարպասներ են կոտրել, պատին գրածել, գրել էին վարակակիրներ եւ այլն, այսինքն կա խնդիր, որ հիվանդներին կարող են հետապնդել տարբեր ձևերով, եւ հետ պարտադիր չի, որ ալամ աշխարհը իմանա, որ ինչ-որ մեկը հիվանդ է, չնայած տենց մեզ թվում է, թե անեկդոտի պես, որ մի բուր հայենք, բայց չիմանանք ով ինչ է հիվանդ, բայց տենց չպետք ալի, մարդիկ պետք է պաշտպանված լինեն, այն մարդը, ով չի ուզում, որ հայտնի լինի, որ ինքը վարակակիր է, դա չպետք է տարածվի։ Երկրորդը չպետք է հայտնի դառնա, թե ով է ում վարակել։ Սա առաջացնում է բազմաթիվ ներանձնական խնդիրներ, իսկ ստեղ երևում է, թե ում կարող է վարակած լինել։ Հաջորդը դա անձնական տվյալներն են։ Որն է խնդիրը, նայեք, եթե հայտնի է իմ անձնագրի տվյալը, հեռախոսը, հասցեն, ծննդյան թիվը, սա թույլ է տալիս անել են ինչ-որ կարելի անվանում են անձի հափշտակում, եթե հայերեն նույնիսկ դորվան տերմինալ չկա, այսինքն ձեր անունից կարող են ինչ-որ գործողություններ իրականացվել, օրինակ պրիմիտիվ բան ասեմ, վարկ վերցվի։ Երկրորդ խնդիր այն է, որ դուք դառնում եք խոցելի տարբեր կիբեր ժուլիկների համար, այսինքն հազարում իման կարող լինի, ձեզ կարող զանգեն, ասեն, որ ձեզ բանկից են զանգում, դուք այսինչն եք, այսինչ հասցեով, այսինչ հանձնագրով, այո, ձեր մոտ ինչ-որ խնդիր կա, շտապ ես իմ ձեր պին կոդը ասեք, կամ ինչ-որ մի այլ կազմակերպության անունից զանգեն, դու ես իմ ապայի անունից, հազարում մի ձև ձեզ կարող են խապել, որտեղ եթե ձեր այսքան տվյալ գիտեն, կարող են շատ վստահելի բան, լեգենդ ստեղծել ու ձեզ ստիպել, որպեսզի դուք ինչ-որ լրացուցիչ տվյալներ տաք այդ մարդկանց, ու սա նես չի, որ տեսական վտանգներ են, սա ռեալ խնդիրներ են, որոնք այսօր գնալով շատանում են, դրա համար մեր անձնական տվյալները պետք է իսկապես լուրջ պաշտպանված լինեն, հնարավորինս քիչ բան ընկնի ցանցում բոլորին հասանելի ձևով, որպեսզի ժուլիկները ինչ ասես հորինեն, ասեմ, որ ամեն ամիս չոր նոր բան են հնարում, մենք նույնիսկ կարող է այս պահին չպարգրասնենք, թե
ինչ մի բան կարող է մեր գլխին բերեն, եթե մեր այսքան տվյալ ինչ որ մեկի ձեռքում լինի։ Այնպես որ այս շատ վատ դեպք է։ Մյուս կողմից կարծում եմ ամենավատը չի այն տեսանկյունից, որ ամբողջ տվյալների բազան չի արտահոսք եղել ամենայն համանականությամբ, որովհետև այս կոնկրետ այս հակերային խումբը, որ արել է, որ Ranger է իրան կոչում, իրանք տենց մի քիչ թիթիզ են, ու սա ինչ ունեն, լցնում են ցանց, այնց որ ենթադրում են, որ հելը որ տենց չոր ավել պակաս բան չունեն, այս դրական մասն է, բացասական է նա, որ բառադիրության գործակիցը մեզ մոտ այնքան բարձր է, որ վաղը մյուս օրը մյուս մարզերի տվյալներն էլ կհայտնվեն ցանցում։ Վերջի վերջո եկեք տեսնենք, որ մի շաբաթվա 10 օրվա մեջ երկրորդ արտահոսքն է, առաջինը մահացածների ցուցակներ, այնտեղ ամենայն անկանոնական ոչ մի հակերություն չկար, այլ ներքին արտահոսքեր, մեկը մյուսին էր փոխանցել, բայց դա էլ նշանակում է, որ մեկը կարա դնի թևի տակ, փոխաբերական ասած, ինչ տվյալ ուզես հանի, տանի, ուրիշին տա եւ այլն, կամ իր մեյլրով ուրիշի ռամբլերին ուղարկի, ու դենց հավես է, էլի ով ինչ էլի, ասում եմ, մի բուրհա ենք, ոչ չիմանանք ով ինչով այվան դուրա գնում անձնագրի համար եւ այլն։ Կարճ ասած, սաղ տխուր է, ու պետք է մի քիչ ավելի ուրախացնել այս վիճակը, ավելի լրջացնել, իմ կարծիքով պետք է տուգանքները ավելի լուրջ լինեն անձնական տվյալների արտահոսքների, պետք է կանոնակարգեր լինեն օգտագործելու, ամեն մեկը չպետք է կարողանա օգտվի, ամեն մեկը չպետք է կարողանա աշխատանքային գործնական բաներ ուղարկի իր անձնական մեյլով եւ այլն եւ այլն։ Այնպես որ գնալ մի քիչ ողբամ, հետո կհանդիպենք առայժմ։